Ինչ տեղ ունեն մեր ծավալ արավելքում, դա միայն Սիրիայում տեղ ունեցած գործընթացների հետ կապված չէ, այլ ավելի խորքային գործընթացներ են տեղ ունենում, որոնց վրա արժի բավական այսպես ուշադրություն դարձնել։ Իսկ այդ գործընթացները մեզ բերել են մի իրողության առաջ, որը ինքնին աննախադեպ է, որովհետև տարածաշրջանում շուրջ արդեն 2 տարի է, ինչ ակտիվ գործում է մի կառույց, Իսլամական Քարեր Արմատական մի խմբավորում, Իրաքում և Շահում Իսլամական պետություն անվամբ, որը մարտահրավեր է նետում գոյություն ունեցող կարգերին տարածաշրջանում, պայքարում է պետությունների դեմ, իզորու է պարտության մատնել այդ պետությունների բանակներին, փախուստի մատնել դրանց, ունի իր վերահսկողության տակ տարածքներ եւ այլն եւ այլն։ Հունիսի 29-ին այդ կառույցի կողմից հայտարարություն եղավ, որտեղ կառույցը այդ հաղորդագրության մեջ ասում էր, որ կառույցը այլևս չի կոչվելու Իրաքում և Շահում Իսլամական պետություն, այլ վերանվանվում է Իսլամական պետություն, արաբերեն Դաուլ Իսլամիա, եւ այն տարածքներում, որտեղ որ գտնվում է այդ կառույցի վերահսկողության տակ, ստեղծում է խալիֆայություն եւ հրճակվեց նոր խալիֆի անունը, դա այդ կառույցի առաջնորդ Աբու Բաքր ալ-Բաղդադին էր։ Պետք է ասեմ, որ եթե հետևենք, հա, 20-րդ դարի վերջի եւ 21-րդ դարի սկզբի Իսլամական ծայրեր արմատականության մեջ առկա միտումներին եւ նոր դրսեւորումներին, ապա պետք է փաստել, որ այդ կառույց այդ ժամանակաշրջանում տեղի էր ունենում առաջնային դիրքերից հանդես եղող Ալ-Կայդայի հեղինակության եւ դիրքերի համարաբնդման գործընթացներ, սակայն այն, ինչ որ մենք նկատում ենք հիմա, դա ինքնին յուրահատուկ մի նորություն է, քանզի այս կառույցը ունի տարածքներ, ունի իր վերահսկողության տակ անցած տարածքներ, ունի բավական զգալի զինուժ, ունի ֆինանսական ռեսուրսներ, ունի առաջնորդ, եւ սա բավական այսպես ազդեցիկ գործոն է դարձնում այդ կառույցը տարածաշրջանում։ Եթե այսպես մի քանի բառով անդրադառնանք այդ գործոններին, որոնք որ հիմա գտնվում են այդ կառույցի տիրապետության տակ, ապա տարածքների մասին եթե խոսենք, ապա 2013-ի կեսերից արդեն որոշակի տարածքներ անցել էին այդ կառույցի վերահսկողության տակ Սիրիայում, 2013-ի վերջից եւ 2014-ի սկզբից ակտիվություն սկսեց ցուցաբերել կառույցը Իրաքում, եւ կարելի է փաստել, որ արդեն ընդդուք մինչև 2014-ի հուլիսի 1-ը, այսինքն այսօրվա դրությամբ, կառույցը դեռևս ընդլայնում է իր սահմանները եւ առավել լայն տարածքներ է ընդգրկում իր հայտարարված Իսլամական պետության մեջ։ Մյուս գործոնը ես կուզեի առանձնացնել, դա նրա ռազմական ներուժն է, որը բավական համալրվում է ինչպես աշխարհի տարբեր հատվածներից այս կառույցին անդամագրվող իսլամականներով, որոնք որ գալիս են այս տարածաշրջան եւ անդամակցում են այս կառույցին։ Ընդհանրապես պետք է նշեմ, որ մեր հարևան ադրբեջանցի իսլամականները հիմնականում անդամագրվում են այս կառույցին։ Բացի դրանից կառույցը նաեւ իր համար զինյալներ է հավաքում նաեւ այն տարածքներից, որոնք որ անցնում են իր վերահսկողության տակ։ Պատահական չեն այն տեղեկությունները, որ կառույցը իր ռազմական գործողությունների թիրախնդրում է նաև այն բանտերը, որոնք որ շատ թիվ են կազմում, ինչպես Սիրիայում, այնպես էլ Իրաքում, եւ նույնիսկ տեղեկություններ կան, որ Աբու Բաքր ալ-Բաղդադին անձամբ է գնում եւ դուրը բացում այդ բանտերի, ազատություն տալով այդ բանտարկյալներին եւ դրանով փաստորեն պահանջելով, որպեսզի այդ բանտարկյալները անդամակցեն իր կառույցին։ Մյուս կարևոր գործոնը դա նրա ֆինանսական լուրջ ներուժն է։ Փորձագետների շատերի կարծիքով կառույցի ինքնաֆինանսավորման գործակիցը բավական բարձր մակարդակի վրա է, այսինքն եթե նույնիսկ տարածաշրջանային այն դոնոր պետություններին վրա ճնշում լինի եւ նրանք դադարեցնեն կառույցին ֆինանսավորել, ապա կառույցը դա կառույցի այսպես ֆինանսական հնարավորությունների վրա այդքան մեծ ազդեցություն չի թողնի։ Ես կարողացնեի նաեւ մյուս գործոնը, որ mass media-ի օգտագործումն է բավական լավ եւ լայն ձևով, նա կարողանում է իր գաղափարները քարոզել այդ զանգվածային լրատվամիջոցների օգնությամբ, բավական լավ որակի, բարձր որակի տեսանյութեր են տեղադրվում, ցայնագրություններ են տեղադրվում,
տարբեր լեզուներով են դրան քարոզվում, այսինքն բավական լուրջ ուշադրություն է դարձում սրան։ Եվ մյուս հանգամանքը դա նրա առաջնորդն է, անխոս խալիֆ, որպես գիտեք, որ 1924 թվականին Մուստաֆա Քեմալի ձեռքով խալիֆայության ինստիտուտը վերածվեց, ինչը բավական մեծ հարված էր իսլամական մուսուլմանների համար ընդհանրապես, եւ ահա այդ խալիֆայության ինստիտուտի վերականգնումը կամ խալիֆի հրճակումը մեծ նշանակություն ունի, եւ չնայած դա նաեւ նկատում է նաեւ անցյալում, երբ որ Աբուբակր ալ-Բաղդադի տիտղոսը այդ անվանարկման մեջ օգտագործում էր Աբուբակր ալ-Բաղդադի ալ-Կուրայշի անվանումը, այսինքն գիտենք Մուհամմեդ Մարգարեն ալ-Կուրայշ ցեղի հաշիմ տոհմից էր, այսինքն դրանով ոնց որ նրան կապում են Մուհամմեդ Մարգարի ցեղակից են որպես դարձնում, որը որ նույնպես բավական լուրջ ազդեցություն կարող է թողնել մուսուլմանների վրա։ Ահա այս ամբողջությամբ, հա, այսպես եթե ընդհանրացնելով ասեմ, որ այս ամենը կարույցը դարձնում է բավական ազդեցիկ գործոն, որը իզորու է նոր խաղի կանոններ թելադրել եւ որի մասին դեռևս երկար կխոսեն այս տարածաշրջանում։ Իսկ ինչպես կարող է ազդել այդ նախալիֆայության ձևավորումը սիրական կոնֆլիկտի վրա, եւ նաեւ շատ է խոսում այն մասին, որ իսլամիստների ուժեղացումը տարածաշրջանում մերձավոր արևելքում մեծապես կվնասի այդ տարածքում հայկական համայնքների գոյությանը, այսօր ինչ որ բան կարող ենք այդ առանձնությամբ ասել։ Քանի որ շնորհակալություն հարցի համար, քանի որ սահմանները, եթե այսպես նայենք, հա, քարտեզը ձգվում են ուրեմն Թուրքիայի, ուրեմն Սիրիայի հյուսային հատվածներից, Թուրքիայի սահմանից մինչև Իրաքի արևելյան շրջան, մինչև Իրանի հետ սահման, այսինքն այստեղ այդ հրճակված խալիֆայության սահմանները առնչվում են Հալեպի նահանգի եւ հենց Հալեպ քաղաքի կանել հեռու չեն, մոտավորապես 50 կիլոմետր է կարծեմ հեռավորությունը Ալբաբ քաղաքի, որը որ գտնվում է Հալեպից 50 կիլոմետր հեռավորության վրա, որը գտնվում է այդ իսլամականների վերահսկողության տակ։ Իհարկե, ընդհանրապես եթե դիտարկենք խալիֆ իսլամական պետության գոյությունը, ապա այստեղ յուրահատուկ մոտեցում կա ոչ միայն այլադավանների հանդեպ այդ խալիֆայության ներսում բնակվող, այլև այն հարակից շրջանների եւ պետությունների հանդեպ, որոնք որ հարևանություն են անում այդ կազմակերպությանը, եւ նման ծայրահեղ գաղափարներով առաջնորդվող կառույցը եւ նման պետությունը իհարկե լուրջ գլխացավում կարող է հանդիսանալ տարածաշրջանում, հատկապես էթնոդավանական փոքրամասնությունների հետ կապված, եւ անխոս այստեղ նաեւ որոշակի վտանգ կա, որ որպես թիրախ կարող են ընտրվել այդ հարակից շրջանները, որոնք նաև հատկապես Հալեպը հիմա բախումներ են տեղի ունենում այդ միջանկյալ գոտում հայտնված այլ ընդդիմադիր ուժերի եւ այդ իսլամական կառույցի միջեւ, սակայն հնարավոր է նաև, որ այդ բախումները տեղափոխվեն նաև Հալեպ քաղաք եւ արդեն անմիջական սպառնալիք ստեղծվի այստեղ հետնադավանական փոքրամասնությունների համար։ Այս մոտակա ժամանակներս նրանց ծրագրերում դեռևս չի լինի Սաուդյան Արաբիա ներթափանցելը, ճիշտ է նրանք մոտեցել են Սաուդյան Արաբիայի սահմանին, սակայն կարծում եմ Սաուդյան հիմնականում թիրախը Հորդանանն է հիմա գտնվում, Հորդանանն է, բայց այս երկու պետությունները դեռևս նրանք կարծում եմ չեն միջամտի, չեն մտնի։ Հիմա հայտարարվեց հաղորդագրության մեջ, որ լուրջ ճակատամարտերը դերևս արջևում են, եւ դա Բաղդադն է եւ Քարբալան է, գիտեք, դա սրբա շիաների սրբա տեղին է, կարծում եմ հիմնական ուղղությունը կլինի այդ ուղությամբ, այսինքն Բաղդադի եւ սրբա շիական սրբա տեղիների վրա հարձակումները, եւ դերևս այդ ուղությամբ, այսինքն առավել արևելյան ուղությամբ Հորդանանի եւ Սաուդյան Արաբիայի նկատմամբ հարձակումներ չեն լինի։ Այս պահին դեռևս նման բաներ չեն կանխատեսում։ Արմենիան Հայաստանում է։ Ես ինչքան իհարկե հնարավոր է, սակայն այստեղ չմոռանանք քրդական գործոնը։ Կարծես թե քրդերին այսպես հրարում են դեպի այս կառույցի դեմ պայքար։ Ես կարծում եմ քրդերը բավական խելամիտ են եւ հայտարարում եմ, որ նրանց այս պայքարը նրանց պայքարը չի, եւ սա առավել կոնֆեսիոնալ պայքարի բնույթ է կրում, եւ նրանց միջամտությունը այս պայքարին նպատակահարմար չեն գտնում։
Ամեն դեպս քրդերը այս առումով իհարկե որոշակի ռազմական հաջողություններ արձանագրեցին եւ փաստորեն դուրս է գալիս որ դեկլարատիվ այսպես հայտարարությունների մակարդակով նրանք համանախապակվեցին, այլ կոնկրետ ռազմական միջամտություն իրականում Քիրկուկը նվաճեցին, որը բավական կարևոր է քրդերի համար։